այլ չկան ըստ այդմ քվեարկության դրվում չզեկուցվող հարցերի փաթեթ, ովքեր են կոմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է։ Քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարցահամար 10-ը Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 30-ի համար 22.15-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյան, խնդրեմ պարոն Տերտերյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի ներկաներ։ Կառավարության քննարկման ներկայացված նախագծի ֆորմալ բովանդակությունը հետևյալն է. զոհված հաշմանդամ դարձած ինձարայողների եւ աշխարհազորայինների, ծնողազուր կուսակավ ապահովված բազմազավակ ընտանիքների երեխաների համարային հանգիստ մանկական առողջարարական ճամբարներում կազմակերպելու գործընթացի շրջանակներում երեխաներին տրանսպորտային միջոցներով ապահովելու նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարությունը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությանը հատկացրել էր 13.4 միլիոն դրամ, այդ տրանսպորտային տեղափոխումները բարձրակարգ ծառայությունների միջոցով ապահովելու նպատակով։ Պարոն վարչապետ, փաստացի ծախսերի եւ հաշվետվությունների շրջանակում մի փոքր ավել են ծախսերը մեր նախարարության վերաբաշխման շրջանակում, մենք 14.6 միլիոն դրամի նախագիծ ենք ներկայացրել, սրանով մենք կփոխհատուցենք ընկերությունների ծախսերը, որոնք մարզպետարանների հետ կնքված պայմանագրերի շրջանակներում այս միջոցառումը իրականացել են։ Պարոն վարչապետ, առիթ օգտագործելով ուզում եմ զեկուցել, որ սա մեծ ծրագրի վերջին միջոցառումն է, որով մենք ամփոփում ենք շուրջ 3200, ինչու եմ ասում շուրջ, որովհետև մի քանի երեխաներ այնուամենայնիվ մասնակցել են, հետո հետ են վերադարձել, բայց դրանց թիվը տասնյակից ավել չի անցնում եւ վստահաբար 3200 երեխաներ երկու անգամ 20 օր հերթափոխով իրենց հանգիստ անցկացրել են Հանքավանում եւ Ծաղկաձորում։ Պարոն վարչապետ, այս ծրագիրը իրականացվել է կառավարության նախաձեռնությամբ, ձեր նախաձեռնությամբ հատկացված միջոցների շրջանակում կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարության առաջնորդությամբ հիմնական գումարը 330, եթե չեմ սխալվում, միլիոն դրամ հատկացվել է կրթության, գիտության, սպորտի նախարարությանը, 321.6 միլիոն դրամ եւ 13 միլիոն դրամ մեզ, որպեսզի մենք ապահովենք տրանսպորտային ծախսերը։ Ստեղծվել է միջգերատեսչական հանձնաժողով ձեր կողմից նախարարությունների գերատեսչությունների ընդգրկմամբ եւ ծրագիր իրականացվել է, կարելի ասել, հաջող մի քանի շեշտադրումներ, այնուամենայնիվ, եթե թույլ տաք, կանեմ նաեւ թղթակցելով ձեր ներածական մասում խոսքին ու կորոնայի հետ կապված զարգացումներին։ Պարոն վարչապետ, ուզում եմ հատուկ արձանագրել, որ այս տարի մեր առողջապահության նախարարության եւ համակարգի նկատի ունեմ նաեւ մարզային բոլոր մեր ստրուկտուրաների միջոցով մենք 3200 երեխաներին թեստավորել ենք մեկ նման օրը, այսինքն մի օր առաջ երեկոյան թեստավորել ենք գյուղերում, մարզկենտրոններում, բոլորին անխտիր թեստավորել ենք, նոր միայն տեղափոխել ենք, տեստավորվել եւ պատվաստումներ են ստացել նաեւ ճամբարների աշխատակազմերի ճնշող մեծամասնությունը եւ ուզում եմ արձանագրել, որ առողջապահական հրահանգների պահպանման, մեթոդական առաջարկությունների պահպանման արդյունքում այնուամենայնիվ մեզ հաջողվել է արձանագրել, որ այդ 40 օրվա ընթացքում մենք ոչ մի արձանագրված դեպք չենք ունեցել։ Ինչու եմ ես ասում, որ այնուամենայնիվ այդ աշխատանքի արդյունքը դա է, մենք ոչ մի արձանագրված դեպք չենք ունեցել, նույնիսկ այն դեպքում, երբ չենք կարողացել, իհարկե մինիմում ենք հասցնել, շնորհակալություն ծնողներին, ըմբռնումով են մոտեցել, մինիմում ենք հասցել տեսակցությունները, բայց այնուամենայնիվ չենք կարողացել բացառել, բայց նույնիսկ այս պարագայում որևէ արձանագրված դեպք չունենք, սա շատ կարևոր արձանագրում է, որ ես կուզենայի անել։ Երկրորդը, որ կրթության, գիտության, սպորտի մշակույթի նախարարության առաջնորդությամբ մենք կարողացել ենք այս տարի ճամբարներում որոշակի թեմատիկ ուղղվածություն հաղորդել աշխատանքներին
İdep etpisi hanznarutyun ենք նաև մյուս տարիների համար ծրագիր անելու համար շեշտադրելու այդ ուղությունները դրանք հաղորդակցման բանավեճի հմտություններ հայրենասիրություն ժողովրդավարական արժեքներ չեմ ուզում ծանրաբեռնեմ դա թվարկելով բայց այնուամենայնիվ այդ աշխատանքը տարվել է Մարիչապետ ուզում եմ հատուկ ընդգծել որ մեծ ողջավորությամբ շատ ու շատ կառույցներ այս օրերի ընթացքում այցելել են ճամբարներ Նո մասնավորապես ավանդական այցելություններ են ունենում ֆինանսական հաշտարարի գրասենյակը եւ բոլոր երեխաների հետ դիդակտիկ խաղերի, բացատրությունների, ներկայացումների միջոցով հասու են դարձնում ֆինանսական ինստիտուտների եւ մինիմալ գրագիտության խնդիրները։ Հատուկ ուզում եմ շեշտադրել արտակարգ իրավիճակների նախարարության մեր գործընկերներին, որոնք բացի նրանից, որ մեթոդական ցուցադրական, այսպես այցելություններ եւ միջոցառումներ են ունեցել, նաեւ շատ հետաքրքիր են դարձրել առօրյան։ Այս տարի բավականին շատ բանկեր, հիմա ես չթվարկեմ նրանցից բոլորին, այցելել են երեխաներին։ Անպայման պետք է շեշտադրել Երևանի քաղաքապետարանի, մեր մարզպետարանների մշտական այցելությունները, նաեւ համայնքներ, որտեղից որ երեխաներ են եղել։ Ուզում եմ նաեւ շեշտադրել մեր ոստիկանության աշխատանքը, որովհետև 3200 երեխա ամենահեռավոր մարզերից շուրջ 2 անգամ հերթափոխնել, եթե հաշվի առնենք տեղափոխելը դեպի Հանքավան, Ծաղկաձոր եւ հետ վերադարձան վտանգապահովելը մասնագիտական լուրջ վերաբերմունքի արդյունք է եւ նաեւ երևի թե ավելի կարեւոր, որ ոչ միայն մասնագիտական վերաբերմունք է, այլ նաև շատ հոգատար են, որտեվ կրեատիվ բաներ են անում, ինչը երեխաների մոտ բավականին դրական, այսպես ասենք, հիշողություններ ու զգացողություններ է առաջացնում։ Տեսչական մարմինները շաբաթը 2 անգամ այցելել են։ Ես ինչու եմ ասում, որ համատեղ, այսպես, միգուցե շատ բաներ կարելի էր թվարկել, բայց չծանրաբեռնել, բոլորից երևի թե շնորհակալություն, բայց համատեղ աշխատանքի արդյունքում հաշվի առնելով նաև նախապատրաստական աշխատանքների ու զգալի սահմանափակ պիրուդը այնուամենայնիվ կարողացանք առանց բարդությունների, եսի նկատի ունեմ հիվանդություններ, չնախատեսված որևէ բարդություններ իրականացնել։ Սա ծրագրի վերջին ակորդն է։ Մենք հիմա կֆինանսավորենք նաև տրանսպորտային ծառայությունները եւ այս տարվա այդ միջոցառումը կարելի կլինի համարել որոշակի առումով ամբողջականացված եւ ավարտված շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Տերտերյան, ճիշտ եմ հասկանում, որ մենք այս լրացումը անում ենք այն պատճառով, որ երեխաներին տեղափոխել ենք բարձրակարգ ավտոբուսներով եւ տրանսպորտային միջոցներով։ Հավաճապետ, պարզաբանում անեմ, նախկին տարիներում այս ծրագրի շրջանակում այդ տեղափոխումները իրականացրել ենք մարզպետարանների հնարավորությունների, մոբիլիզացիայի շնորհիվ, միտեղ համայնքապետարանների, միտեղ մարզպետարանների։ Այս տարի կառավարության որոշումը հետեւյալն էր, որ պիտի արվի կենտրոնացված, ի նկատի ունեմ կենտրոնացած մեթոդիկայի շրջանակում պիտի վարձվեն ծառայություններ, վարձակալվեն, գնվեն ծառայություններ մարզպետարանների կողմից եւ ցուցումը մարզպետարաններին եղել է, որ այդ ծառայությունները փոխհատուցվելու են կառավարության կողմից։ Իդեպ մենք այս գումարը հատկացրել ենք արդեն իսկ ծրագրի ամենասկզբից։ Մենք հիմա ուղղակի ստացել ենք հաշվետվությունները փաստացի, մենք բաշխումն ենք անում, այսինքն գումարը հատկացված է եղել մեր նախարարությանը 13 միլիոն, 1.5 միլիոն մենք ավելացրել ենք, որտեղ փաստացի ծախսերը մի փոքր ավել են եղել, հիմա ուղղակի փաստացի այդ Ինչ ավտոբուսներով են երեխաները ամենատարբեր դրանք բոլորը բաներ են եղել կոնդիցիաներով մեծ ավտոբուսներ հա ես ուզում եմ այս նրբության վրա ինչու եմ ես կանգ առնում եթե հիշում եք հարգելի գործընկերներ նրանք ովքեր ներկայ են եղել մասնակցել են մենք այս ծրագիրը հաստատելուց առաջ եթե չեմ սխալվում դրմփակ ռեժիմով շատ երկար երևի ժամ-ժամուկես քննարկում ունեցանք Եվ այդ քննարկումը ուներ մի քանի կոմպոնենտ, առաջին կոմպոնենտը այն էր, որ մենք այնուամենայնիվ, երբ որ երեխաները մեր զոհված զինվորների հաշմանդամություն ստացած զինվորների եւ սոցիալապես անապահով խավի երեխաները, երբ որ պետական ծրագիր է իրականացվում, Այն պետք է ամեն ինչ արվի, որպեսզի ամեն ինչ լինի հնարավորինս ամենաբարձր մակարդակի։ Սկսած տեղափոխումից, վերջացրած կենցաղային պայմաններով, հաջորդ կարևոր բաղադրիչը նա էր, որ անպայման այդ միջոցառումը պետք է ունենա կրթական կոմպոնենտ,
Անպայման այդ միջոցառումը պետք է ունենա հոգեբանական կոմպոնենտ, որպեսզի բոլոր այդ երեխաները հնարավորինս, ինչքան հնարավոր է, լիցքավորված վերադառնան իրենց տներ, իրենց ընտանիքներ, կրթության եւ այլն։ Եվ այս նրբությունը ես շեշտում եմ առանձնահատուկ եւ ուրախ եմ, որ այո, այդ պարամետրերով իրականացվել է, մենք նույնիսկ քննարկել ենք, թե ինչ վիճակ են լինելու սենյակներում, սնունդը ինչ որակի է լինելու, եւ հաջորդ նրբությունը, որի վրա կուզենայի ձեր ուշադրությունը, մեր ուշադրությունը հավել, պաստորեն, երբ որ հակահամաճարակային կանոնները պահում են, պաստորեն կարելի է կորոնավիրուսին սահմանափակել, դա շատ հիշարժան օրինակ է, որ եթե փաստորեն 3000 երեխայի շփման արդյունքում կորոնավիրուսի ոչ մի դեպք չենք ունեցել այդ միջավայրում, սա նշանակում է, որ որոշակի ջանք գործադրել հակահամաճարակային կանոնները պահպանելու համար եւ արդյունք կունենանք։ Ես ուղղակի մի լրացում էլ ներկայացնեմ կառավարությանը, արդեն իսկ ունենք ձեր հանձնարարությունը հատկապես մյուս տարիների համար ավելի բարվոք պայմաններ ապահովելու բոլոր ձեր ասած կոմպոնենտներով եւ կենցաղային պայմանների, որովհետեւ այս տարի դե բնականաբար էական փոփոխություններ հնարավոր չեղավ անել ճամբարներում, բայց այնուամենայնիվ որոշակի ճիքեր գործադրվել են եւ արդյունքները երևացող են եղել։ Մյուս տարվա համար կրթության, գիտության, սպորտի նախարարությունը մեզ եւ ելի շահագրգիր կառույցների հանձնարարված է, որ մենք ներկայացնենք ծրագիր, նաեւ չբացառելով որոշակի միջամտություն, որոշակի օժանդակություն այդ պայմանները ավելի ցանկալի, ավելի բարվոք դարձնելու համար ընդհանուր ծրագրի շրջանակում, ինչը որ հիմա իրականացվում է։ Շատ լավ, համեցեք պատմում։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, ուզում եմ թեմայի վերաբերյալ նաև հավելյալ մի քանի կետերի շուրջ խոսել։ Ուրեմն ծրագրի ընդհանուր ծախսը նախարարությունը, որ բյուջեից տրամադրել է, եղել է 335 միլիոն դրամ, ուրեմն հուլիսի 17-ից մինչև օգոստոսի 23-ը երկու հերթափոխով 3200-ներ, 7-ից 13 տարեկան երեխաները անց են կացրել 6 տարբեր ճամբարներում, ինչպես նշվեց, եւ ես կարող պարոն Տերտերյանը ամեն ինչ ասաց, ես ընդամենը ցանկանամ երկու բան լրացնել, որ այո, պարոն վարչապետ, ինչպես դուք ասել եք, խնդիրը նրանում չի, որ ուղղակի ճամբարում օրեր անցկացնեն եւ վերադառնան իրենց տները, այլ պետք է բովանդակություն լինի, այդ թվում կրթական, ոչ միայն, նաեւ մշակութային, նաեւ հանրամատչելի, եւ ես ուզում եմ տեղեկացնել, որ այդ ամենը եղել է, մշակութային միջոցառումներ են եղել են նաև հանրամատչելի միջոցառումներ, գիտահանրամատչելի միջոցառումներ եղել են մեր գործընկերների առողջապահության նախարարության մասնակցությամբ, ուրեմն առողջ ապրելակերպ նվիրված տարբեր այսպես միջոցառումներ, եւ ավելին, պարոն վարչապետ, ձեր անձնարարականով մենք այս տարվա տվյալները ամփոփելով աշխատակազմ ենք ներկայացրել առաջարկություններ հաջորդ տարիներում ավելի կատարելագործ
ստեղծելու ավելի բովանդակությունը զարգացնելու, ընդլայնելու եւ ի հավելումն այս ամենի ես ցանկանում եմ նաեւ տեղեկացնել, որ նման մոտեցումը նաեւ դպրոցներում արդեն մենք նոր կրթական չափորոշների համաձայն Թավուշի մարզում օրինակ հաջորդ տարի այլևս բոլոր 11-րդ դասի աշակերտները կանցնեն ուսումնառազմական այդ ճամբարը որը եւս կդառնա իսկ հաջորդ տարիներին չափորոշների ներդրումից հետո արդեն բոլոր դպրոցներում եւ նման բովանդակությամբ այսքանը շնորհակալություն շատ լավ շնորհակալ եմ առաջարկում եմ քվեարկել հարցը ովքեր են դեմ որոշման ընդունմանը դեմ չկա որոշումն ընդունված է Քննարկում ենք հարց համար 29-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2015 թվականի փետրվարի 19-ի համար 205-ն եւ 2017 թվականի հոկտեմբերի 5-ի համար 13-21-ն որոշումների մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը Զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյան, խնդրեմ պարոն Բադասյան։ Շնորհակալություն մեծ վարչապետ, հարգելի գործընկերներ, այս փոփոխություններով պարզեցնում եւ թվայնացնում ենք եկամտային հարկի վերադարձման գործընթացը։ Հիմա երկու տեսակ դիմում ունենք, առաջին անգամ, երբ որ դիմում են եկամտային հարկի վերադարձման համար, ներկայացնում են համապատասխան վարկային պայմանագիրը, սեփականության իրավունքը վկայող փաստաթղթերը, բանկի կողմից տրամադրված տեղեկանք կառուցապատողից, որ բնականաբար ձեռք է բերվում անմիջապես կառուցապատողից, եւ այլ փաստաթղթեր։ Եվ դրանից հետո արդեն ամեն երամսյակի արդյունքներով հաջորդ ամիս ներկայացնում են եկամտային հարկը վերադարձնելու դիումներ եւ դիումների սպասարկումը գործող կարգավորումների համաձայն տևում է 15 աշխատանքային օր առաջանում են բազմաթիվ դժվարություններ եւ դժգոհություններ եւ մենք փոխում ենք համակարգը առաջին անգամ դիմելու դեպքում կրկին նույն գործընթացն է լինելու նույն փաստաթղթերն են ներկայացվելու մեկ տարբերությամբ 15 օրվա ընթացքում դիմողին տրամադրվելու է համապատասխան օկտանոն եւ գաղտնաբար login password, որի միջոցով ինքը արդեն անձնական գրասենյակ է ունենալու եւ ամեն արդեն երամսյակի արդյունքներով այդ անձնական գրասենյակում ինքնաշխատ եղանակով երկու տվյալ է գեներացվելու առաջինը արքա համակարգի միջոցով վարկի վճարված տոկոսների վերաբերյալ, երկրորդը վճարված եկամտային հարկի վերաբերյալ եւ ինքնաշխատ եղանակով նաեւ դիմում է գեներացվելու եւ դիմումը ներկայացվելու է հարկային մարմին բացառապես էլեկտրոնային եղանակով եւ գործող 15 օրվա փոխարեն աշխատանքային 3 աշխատանքային օրվա ընթացքում եկամտային հարկը վճարված եկամտային հարկը վերադարձվելու է համապատասխան բանկային հաշվի վրա, իսկ բանկային հաշիվների ճշտության ստուգման գործառույթը լինելու է կենտրոնական բանկի կողմից է իրականացվելու, այսինքն
15 աշխատանքային օրը փոխարինվում է 3 աշխատանքային օրով, ամբողջությամբ տեղեկությունները էլեկտրոնային համակարգով են գեներացվելու եւ հարմարավետ համակարգ է լինելու էլեկտրոնային, որը արդեն թվայնացման խորհրդի կողմից հավանության է արժանացել եւ նախատեսում ենք, որ 2022 թվականի հունվարի 1-ից այս համակարգը ներդրված կլինի։ Նաեւ նշեմ, որ հիմա վիճակագրական մի քանի տեղեկություններ, եթե 20 թվականին մենք վերադարձել ենք 13.3 միլիարդ դրամ, ապա 21 թվականի միջև 8-րդ ամիս արդեն նշված գումարը 15.3 միլիարդ է, եւ շահառուների թիվը շեշտակիորեն աճել է, եթե 20 թվականին 12.322 էր, ապա հիմա 16.101, այսինքն անընդհատ մեր մոտ հոսքը ավելանում է, եւ այս հոսքը սպասարկելու տեսանկյունից է շատ կարեւոր է։ Այս փոփոխությունը, որ մենք անում ենք, միայն նշեմ, որ հաջորդ երամսյակ կրկին դժվարությունները բացառվելու են, այսինքն էլեկտրոնային համակարգը չի լինելու, բայց հաջորդ ամսվային սկսված դիմումները մենք սպասարկելու ենք 15 աշխատանքային օրվա փոխարեն 3-5 աշխատանքային օրում, որտեղ ներքին ընթացակարգերի փոփոխություն ենք արել, երկու վարչություններ ներգրաված, հիմա մեկ վարչություն ենք ներգրավում եւ միանգամից աշխատանքի վերաբաժանում ենք իրականացրել եւ այս հաջորդ փուլում արդեն 3-5 աշխատանքային օրում եկամտային հարկի գումարները առանց նույնիսկ էլեկտրոնային համակարգի կուղարկվեն ֆինանսների նախարարություն, եւ ֆինանսների նախարարությունն էլ 3 օրվա ժամկետ ունի, այսինքն մոտավորապես պրոցեսը 5-8 աշխատանքային օրում կավարտենք։ Շնորհակալություն։ Համատասեն, ճիշտ եմ հասկանում, որ համակարգի ներդրումից հետո եկամտային հարկի վերադարձի պայմանով բնական ձեռք բերած քաղաքացիները այդ տվյալները կներկայացնեն մի անգամ։ Այո, պարոն վարչապետ, առաջին անգամ կներկայացնեմ փաստաթղթերի փաթեթը, արդեն այսինքն միջև բնակարան այդ հիպոթեկային վարկը փակելը, այլևս էլ այդ նույն տվյալը ամեն անգամ ստիպված չեն լինի ներկայացնել։ Այո, ստիպված չեն լինի ներկայացնել, հիմա էլ ամեն ամիս իրենք ամեն երամսյակի արդյունքներով չեն ներկայացնում, ուղղակի ներկայացնում են թղթային եղանակով դիմում հարկային մարմնին, ստանալով բանկից տեղեկանք, կորոնավիրուսով պայմանավորված այդ տեղեկանքները հիմնականում հիմա բանկերի կողմից էլեկտրոնային են տրվում, իսկ հիմա արդեն անձնական գրասենյակում կգեներացվի ավտոմատ, թե վճարված տոկոսների մասին տեղեկությունը, թե իր կողմից վճարված եկամտային հարկի մասին տեղեկությունը։ Այսինք թղթաբանությունը ընդհանուր մի անգամ է տեղում։ Այո, ընդհանուր թղթով մուտք անել առաջին դիումն է միայն, որից հետո արդեն անձնական գրասենյակի միջոցով ինքնաշխատ, եւ եթե 15 օր է տևում հիմա, ապա կտևի 3 օր։ Շատ լավ։ Կան հարցեր։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որ ուշման թումանը, դեմ չկա, որ ուշման ընդունված է։ Քննարկում ենք հարցը համար 31-ը, հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագիր, ծրագիր 4-ի շրջանակներում Սիսիան-Քաջարան նոր հատվածի կառուցման ներդրումային ծրագիրը
հաստատելու եւ գնման գործընթացի առանձնահատկությունները սահմանելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյան։ Շնորհակալություն։ Ներկայացվող նախագիծը վերաբերում է Հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագրին, ծրագիր 4-ի շրջանակներում Սիսիան Խաչարյան նոր հատվածի ներդրումային ծրագիրը հաստատելուն և գնման գործընթացի որոշակի առանձնահատկություններ սահմանելուն։ Պարոն վարչապետ, այս որոշումով մենք փաստորեն արձանագրում ենք այս խոշորացավալ ծրագրի սկիզբը և արդեն իսկ կարողանանք ընդհանրակարգային որոշակի գործողություններ իրականացնել այն հաշվով, որ մեր գնահատականով մինչև 22 թվականի ավարտը ունենանք ավարտ գնման գործընթացների, մրցույթների անցկացման և արդեն իսկ տարեվերջին լրիվ պատրաստ լինենք ծրագիրը ստարտ անելու։ Առաջնահերթությունը պայմանավորված է մեզ համար ստրատեգիական նշանակություն ունեցող դեպի Իրան կապող ճանապարհահատվածի կառուցմամբ։ Սա լրիվ նոր որակի ճանապարհահատված կլինի բոլորիս համար ակնհայտ է դա, և մենք շատ առիթներ ենք ունեցել նաև սրա մասին խոսելու և քննարկելու։ Կապահովի հարավային շրջանների կապը մեր երկրի կենտրոնական շրջանների հետ, և որ ամենակարևոր այդ կապը կլինի արագընթաց, անվտանգ և հուսալի։ Միայն մի քանի թվեր, եթե հիմա մենք արձանագրենք, բոլորի համար դա ակնհայտ և պարզ կլինի։ Նախագծերը արդեն ավարտված են, ավարտված վիճակում են, ոչ թե ավարտական, 100 կիլոմետր ժամ հաշվարկային արագությամբ շուրջ 60 կիլոմետր ընդհանուր երկարությամբ նոր ճանապարհահատվածը, 4-7 կիլոմետր ընդհանուր երկարությամբ կլինեն կամուրջներ, դրանք բազմաթիվ են ռելիեֆը հաշվի առնելով, և 12.5 կիլոմետր ընդհանուր երկարությամբ թունելներ, որից մեկը սա երևի պիտի հատկապես շեշտադրել 8-6 կիլոմետրանոց Բարգուշատի թունելն է, որը եզակի կառույց է ոչ միայն զուտ շինարարության մասով 474.3 միլիարդ դրամ է ավելացված արժեքի հարկներ առել, իսկ ընդհանուր ծրագրի արժեքը 487 միլիարդ դրամ, սա էլ պիտի հատկապես շեշտադրել, որ խոշորամասշտաբ ծրագիր է, և բնականաբար այս ծրագրի իրականացումը ենթադրում է նաև մեծածավալ նախապատրաստական աշխատանքներ։ Նախագիծը արդեն անցել է շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձակնություն, հատուկ համալիր փորձակնություն, ստացել է դրական եզրակացություններ։ Մենք այս նախագծով, եսի նկատի ունեմ հատկապես ներկայացվող նախագծով, գիծը կառավարության քննարկմանը առաջարկում ենք կամ կարգավորում ենք շինարական աշխատանքների և ինժեներական ծառայություն
ների գնման ծրագրի իրականացման համար անհրաժեշտ թողամասերի օտարման գործընթացի առանձնահատկությունները ես ուզում եմ զեկուցել ներկաներին որ առանձնահատկությունների սահմանումը եւ ընդհանրապես այս գործընթացի իմաստը կայանում է նրանում որ ծրագիրը իրականացվելու է նաեւ միջազգային կառույցների հետ համագործակցությամբ ծակցան շրջանակում եւ ենթադրվում է որ մրցույթների ֆինանսական ռեսուրսների ներգրավման համար անհրաժեշտություն պիտի լինի մեր ազգային օրենսդրությունը եւ ազգային իրավակարգավորումները ներդաշնակեցնելու սինխրոնացնելու նաեւ գործընկերների ունեցած կարգավորումներին եւ այս առանձնահատկությունները հատկապես վերաբերվում են նաեւ այդ խնդիրներին մենք այս որոշումով կկարգավորենք առանձնահատկությունները այն առանձնահատկությունների այն մասը որը կվերաբերվի նախավորակավորման գործընթացին իսկ հետագայում պարոն վարչապետ ըստ էտապների երբ որ կմոտենանք շինարարության մրցույթին հետո հաջորդ էտապներին մենք անհրաժեշտության դեպքում լրացուցիչ կարգավորումների առաջարկություններ կներկայացնենք կառավարությանը որովհետև ինքը գործընթաց է որը որ մենք պիտի զուգահեռ որոշակի աշխատանքների հետ իրականացնենք ավելորդ չեմ համարում նշել որ այս ծրագիրը մեր Եվրոմիության հետ համագործակցության շրջանակներում որպես առանձին ուղենիշ հատկորոշված է, քննարկվում է եւ ներկայացված է, մենք դրա մասին մանրամասը նյութ արդեն իսկ ներկայացրել ենք եւ վստահ ենք, որ ունենալով նաեւ Եվրոմիության մեր գործընկերների վերաբերմունքը, դրական վերաբերմունքը այս ծրագիրը մեծ փաթեթի մեջ ընդգրկելու կհաջողենք եւ արագ այդ ուղղությամբ զարգացումները կապահովենք։ Ծրագիրը ունիկալ է հյուսիս հարավի համար եւ ընդհանրապես մեր երկրի զարգացման, ես էլ չեմ ուզում խոսել համաչափ զարգացման կամ հարավային ռեգիոնի կայունությունը ապահովելու առումով եւ վստահաբար մենք արդեն այս նախագիծը կառավարության կողմից հավանություն արժանանալու պարագայում ավելի ինտենսիվ կաշխատենք նախավորակավորման փուլը անցկացնելու եւ հնարավորինս արագ արդեն մրցութային հանգրվանին հասնելու համար։ Սա է ընդհանուր առմամբ պարոն վարչապետ որոշման նախագծի բովանդակությունը։ Խնդրում ենք կառավարության դրական դիրքորոշումը այս նախագծով առաջարկող կարգավորումների վերաբերյալ։ Ի դեպ, 3 կոմիտեի նիստում մարակրկիտ քննարկվել է եւ էկոնոմիկայի նախարարության, ֆինանսների նախարարության եւ ելի գործընկերների առաջարկություններ արդեն իսկ ներգրաված են այս որոշման նախագծում եւ իրացված են այդ առաջարկությունները։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Տերտերյան, հարգելի գործընկերներ, ըստ էության մենք սրանով արդեն թևակոխում ենք հյուսիսարավ Մայրուղու Սիսիան Քաջարան հատվածի արդեն շինարարական գործընթացի մեկնարկի փուլ։ Ինչ ենք անելու հիմա։ Հիմա մենք արդեն մրցութային փաթեթներն ենք պատրաստելու եւ հայտարարելու ենք միջազգային մրցույթ։ Եվ որից հետո հույս ունենք, որ 2022 թվականի ավարտին արդեն ինչպես ասում են, արդեն շինարարության նախնական փուլը, տեխնիկայի մոբիլիզացիա եւ այլն արդեն կմեկնարկի։ Ուզում եմ նաեւ հիշեցնել, որ մենք ընդհանուր առմամբ ճիշտ է, հիմա ծրագիր 4-ը Սիսիան Քաջարան հատվածն է, բայց մենք Սիսիան Հակարակ հատվածը դիտում ենք որպես մեկ ամբողջություն եւ Սիսիան Քաջարան Հակարակ հատվածը հետ կապված մենք երբ ենք այս փուլը մտնելու, պարոն Պապիկյան։ Համացիկ։ Բարոյապետ, Քաջարան Հակարակ հատվածը շատ ավելի հեշտ է, մենք ունենք նաև ներգրաված ֆինանսական միջոցներ, առավել բարդ է, դա Քաջարանի թունելի հատվածն է, որին ևս առանձին պիտի անդրադառնանք, այսինքն երկու հատվածը, այն է Սիսիան Քաջարան եւ Քաջարան Հակարակ, մենք կտանք մրցույթի մեկնարկը, զուգահեռ նաև պրոցեսը սկսենք Քաջարանի թունելի համար ֆինանսական միջոցների հստակեցման եւ այդ աշխատանքների մեկնարկը նույնպես տալու ուղղությամ։ Ես կարծում եմ, որ մենք այս փուլից պետք է նաեւ
այս փուլը մեկնարկը տալուց եւ ճանապարելուն զուգընթաց պետք է նաեւ Սիսիան Արտաշատ հատվածի վերաբերյալ արդեն այդտեղ նախագծային աշխատանքներ են արվում, թե նախագիծը դեռևս պատվիրված չի։ Հա, նախագիծը պատվիրված չի, կա նախնական եզրակացություն, բաղկացած է 4 մասից տարբեր ուղություններով, ընտրվել է ֆինանսական ավելի հարմար տարբերակը, որի հիման վրա պիտի հայտարարվի մրցույթ։ Հիմա հաջորդը դա Թալին Գյումրի հատվածն է, որը մենք հիմա ակտիվ շինարարական աշխատանքներ են իրականացվում, պետք է ընդգծել, որ մենք պլանավորում ենք, որ 2020 թվականին Գյումրի Թալին հատվածի մի ուղությունը պիտի շահագործման հանձնվեր, բայց կորոնավիրուսի համավարակի հետ կապված ծրագիրն իրականացնող մեր օտարերկրյա գործընկերները չկարողացան ժամանել ուղղակի կապված տրանսպորտային և հակահամաճարակային իրավիճակների հետ, ես պիտի ուրախությամբ արձանագրեմ, որ հիմա այս տարի ամբողջ ծավալով տեղի ունենում աշխատանքը, մենք կարող ենք հույս ունենալ, որ այն ինչ որ չհասցրեցինք նախորդ տարի, հատված ամբողջությամբ, այսինքն մենք հյուսարաֆ այդ հատվածում ունի 4 գիծ, երկու ուղությամբ, ամեն ուղությամբ 2 գիծ, հիմա առաջին փուլով մենք 2 գիծը, այսինքն 4-ից 2-ը շահագործման ենք հանձնում, որպեսզի դեպի Գյումրի լինի երթևեկություն նոր ճանապարով մինչև այն երկրորդ հատվածը։ Հիմա մենք այս տարի կարող ենք հույս ունենալ, որ դա ավարտին կհասցվի այդ հատվածը։ Պարոն վարչապետ, իմ կողմից դրված վերջնաժամկետը գործընկերների առաջ դա հոկտեմբերի 20-ն է։ Եվ ես կարծում եմ, մենք հոկտեմբերի 20-ի դրությամբ կունենանք մեկ ուղությամբ բացված Թալին Գյումրի ճանապարհահատվածը։ Շատ լավ, այդտեղ ուրեմն մեզ մնում է Թալին աշտարակ հատվածը, այնտեղ մի որոշակի հատված ունենք նաև իրականացնելու, և ուզում եմ ասել, որ մենք իրականում բավականին բարդություններ կային հյուսարաֆի իրագործման հետ կապված, մասնավորապես տեխնիկական պարամետրերի վերաբերյալ, որովհետև դուք գիտեք, որ որոշում է կայացվել, որ առնվազն Թալին Գյումրի հատվածի վերջին շերտը իրականացնել ասֆալտ բետոնե, երեք շերտն էլ ասֆալտ բետոնի, այսինքն վերին շերտերը ասֆալտ բետոնե ծածկ իրականացնել, դա կապված է նրա հետ, որ արդենից կատարված աշխատանքներն են վերլուծվել շատ խորը մասնագիտական քննարկում և բանավեճ է տեղի ունեցել, և այդ բանավեճի արդյունքում մեկ էլ ենք եզրակացության, որ մեր կլիմայական պայմանների ավելի համապատասխանում է հենց ասֆալտ բետոնյա և ոչ թե բետոնյա ծածկը, այնպես որ ես հույս ունեմ, որ մենք այս նոր շահագործման հանձնվող կտորի շահագործման ընթացքում մենք կտեսնենք նոր որակ և կտեսնենք կայացված որոշումների արդարացվածություն, և իհարկե պետք ամբողջ ծավալով իրականացնենք նախագիծը, և սա այն ինչ որ